Քրեակատարողական հիմնարկ եւ բացարձակ որևէ տեղեկատվություն չունի Նարեկի վիճակի վերաբերյալ։ Ուզում եմ նորից հիշեցնել, որ Նարեկ Սամսոնյանը արդեն 65 օր է անազատության մեջ է Վազգեն Սաղաթելյանի հետ միասին։ Նարեկը օգտագործել է մեկ բառ, հետույք բառ։ Ես եղել եմ ԵԽԽՎ-ում այն պատգամավորը, որ 2012 թվականին անձամբ եմ մասնակցել մշակմանը, քաղաքական հանձնաժողովում, քաղաքական բանտարկյալ ձևակերպմանը, որոնց 5 դրույթներով ես պնդում եմ, որ Նարեկ Սամսոնյանը քաղաքական կալանավոր է։ Այն, որ եվրոպական կառույցները, որոնց ժամանակին Նիկոլը քնքշորեն անվանում էր եվրոյոնջաներ, լռելու են եւ շարունակելու են լռել, ինձ համար այլևս հասկանալի է, որտեւ իրենք ունեն հստակ կանոն։ Նիկոլ Փաշինյանը իրենց համար այն իդեալական գործիքն է, որով իրենք իրենց բայի բեսպրավիլն են մղում մեր տարածաշրջանում Ռուսաստանի դեմ, բայց որ ՄԻՊ-ը, որի ղեկավարը կին է, որը հուզվում է, երգում է, մենք տեսնում ենք Աննա Հակոբյանի կազմակերպած կրթական ծրագրերին, ինչ որ հայրենասիրական երգեր է երգում, ինչ որ էմոցիոնալ հայտարարություններ է անում, չի կատարում իր անմիջական պարտականությունը, որովհետև նրան թույլատրված չէ այցելել հացադուլի մեջ գտնվող մեդիա գործչին, սա արդեն, ինչ ասեմ, ոչ միայն իր իսկ ստանձնած պարտավորության այն երդումը, որ տվել է այս տիկինը ազգային ժողովում, ստանձնելով օմբուդսմանի պարտավորությունը, այլ նաև, գիտեք, սա բարոյական կարմիր գծեր է, որ սրանք քացի տալով ուրեմն ջնջում են։ Բնականաբար ես դիմել եմ Եվրոպայի խորհրդի մոնիտորինգի հանձնաժողովին, դիմել եմ Եվրոպայի խորհրդի Հայաստանի հարցով համազեկուցողներին, որոնք եթե նախկին իշխանության ժամանակ այսպիսի բան լիներ, Սվիտալսկին հիմա այստեղ պառկած կլիներ, այստեղ, բայց մենք տեսնում ենք, որ Եվրոպական միության դեսպանը, Հայաստանում հավատարմագրված եվրոպական դեսպանությունները քար լռություն են պաշտպանում։ Դիմել եմ նաև իմ մնացած գործընկերներին, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի բոլոր քաղաքական հանձնաժողովների։ Մենք տեսնում ենք ընդամենը արձանագրում շնորհակալություն և տեսնում ենք քար լռություն, իսկ բաց off record հանդիպումների ժամանակ նրանք ասում են՝ մենք տեսնում ենք ինչ է կատարվում Հայաստանում, բայց մենք չենք կարող արձագանքել, որովհետև այստեղ աշխարհաքաղաքական, բարև ձեզ, աշխարհաքաղաքական խնդիրներ են։ Նարեկի վիճակը իսկապես ամեն րոպե կարող է դառնալ ծայրահեղ, ամեն րոպե կարող է դառնալ անդառնալի։ Ես կրկնում եմ, հացադուլի արդյունքում մահացավ խմբագիր Մհեր Եղիազարյանը։ Իմ աչքի առջև մահացավ Արմեն Գրիգորյանը, պրոդյուսեր։ Վերջերս ես հերթական քաղաքական դատավարությանն էի այն դատարանում, որտեղ իմ աչքի առջև մահացավ Արմեն Գրիգորյանը, այդպես հա, դատարանի աշխատակիցներից մեկը ասեց. «Գիտեք, ես բան ունեմ ձեզ հանձնելու, որը 22 թվականից պահել եմ»։ Ես չպատկերացրեցի ինչի մասին է խոսքը և բերեց իմ սև հովարը, այն հովարը, որով մենք այդ 50 վայրկյանում Արմենի ողջությունից մինչև վահ 50 վայրկյանում Արմենին հով էինք անում, մտածելով, որ պարզապես շոկ է, և ինձ վերադարձրեց այդ վատ օրվա ինձ համար շատ ծանր խորհրդանիշը։ Ես կոչ եմ անում միջազգային բոլոր կառույցներին, անկախ նրանից, որ Նիկոլը, այո, ձեր տղեն ա, որ դուք ձեր մարդաբոյը Ռուսաստանի հետ շարունակում եք լուծել Հայաստանում մարդու իրավունքների, խոսքի ազատության հաշվին, մի լռեք, մի լռեք, որովհետև մարդկանց կյանքն է այստեղ դրված։ Այստեղ դրված է իրապես այն արժեքների գնահատականը, որով մենք մշտապես հպարտացել ենք, մտածելով, որ եվրոպական կառույցներում իրապես խոսքի ազատություն կա, իրապես կա մարդու իրավունք։ Չկա, չէ, մի լռեք, և դիմում եմ բոլոր քաղաքական ուժերին, մի լռեք։ Նաև ես տեսնում եմ, որ այս ակցիաներին շատ էսպես ընտրովի ընդդիմադիր ճակատի գործիչներ են մասնակցում, դա ազնիվ չի, որովհետև վաղը Նարեկի, Վազգենի, Արմեն Գրիգորյանի, Մհեր Եղիազարյանի փոխարեն կարող է լինել մեզանից յուրաքանչյուրը։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի Եվրոմեդիա 24-ի։